Ոչ մի հարցին չի կարում պատասխանի, ոչ մի հարցի։ Պեկի ոչ մի իրավասություն, ոչ մի հարցերին չի կարում պատասխանի։ Ասենք հիմա հարցեր ավելացավ էլի, որ ասում եմ բոլոր շենք շինությունների տեխնիկական զննումը արվել։ Ինձ հետաքրքիր է, հարգելի բնակիչներ, մեկը տեսել է գեոդեզիստը տեղ։ Ոչ։ Եզրահանգումը նույնն է։ Եզրահանգումը նույնն է, որ մեզ խափում է։ Զավթում են անում իրա։ Ահա մեկը ուզում է մեկի մոտ տշվել։ Իրանք են անում իրական զավթում։ Ասի մեր խնդիրը չի, մեր խնդիրն է։ Միչեվ էս նշում են, որ 2000, չէ, 98-2018 թվին, չէ, 18 թվին է։ Այսօր նոր բանից պարզվում է, որ 2022 թվին են հանձնել Պեկին։ Մեզ մոտ հարցեր կա, այդ շենքի վրա գրված ա եղել չէ, մարդ են բերել այն առաջի բնակիչները, որ ընդեղ են եղել։ Հանձնում ընդունում է արված։ Հանձնում ընդունում է արված, մարդ են բերել, որ վաճառեն այդ շենքը։ Տղեկը գրել են վրեն, որ չի վաճառվում։ Բնայ լիքը մարդկանց ընդից հեռու ենք տարել, որ չթալանեն։ Հիմա ում։ Էս հիմա ակի դարան են ծեր ենք այնպես։ Ինչև է պետք, չեն իրանց այդ շենքը։ Հենց ժողովուրդը լծվեց այդտեղ, սկսեցին ապրելը, նոր իրանց պետք է, կամ այդ շենքը։ Պետական մարմինները բոլոր ելիքներ չեն գալու, մենք այն այդ շենքը։ Ինչի՞ փախան, չպատասխանեցին մեր մնացած հարցերին։ Որովհետև անգրագետ են, պատասխան չունեն իրանք, այդ կարամ ասեմ։ Էսա պետությունը։ Իրանց պատճառով չի մեր այս տղերքը գնացել կռվել են։ Ում համար են կռվել։ Նման մարդկանց համար, որ երեխեք այս օդրությամ հիվանդանոցներում են, ինչի համար։ Հիմա պնը վարչական շենքի տարածքում ինչ իրավիճակ է, մարդը շարունակում է վրաններում։ Քանդուք հարապել։ Այո, մենք ջարդում են այն իրավիճակի, որ հին իրավիճակն եղե։ 18 թվի ոչ քանդել են այդ իրավիճակին են բերում։ Դրա համար էլ ասում են վթարային շենքեր են։ Իրանք քանդում ավիրում են, ապացուցում են, որ վթարային է։ Մուշացում դարձրեն։ Հալո։ Մեր թվով մարդիկ արդեն գաղտնի թոքաբորբ են տանում, ու դուք տեսնում եք, որ այս ամեն ինչը թվականակետ կախված ձնագնդի էֆեկտ է ստանալու։ Եթե մեր հարցերին լիարժեք պատասխան չտվեցին, այլ պահանջա ներկայացվելու։ Ու մենք կարծում ենք, որ տվյալ պահին մեզի վտարման ժամանակ որոշ մարդիկ տեղյակ չեն եղել, որ մեզ վտարում են անելու։ Ձնագնդիկի էֆեկտի մեջ էֆեկտի պես այլ պահանջա ներկայացվելու։